Ամենակարևոր փոփոխությունը, որ այս ուսումնական տարվա ընթացքում իրականացվել է հանրակրթության պետական չափորոշչի ներդրումն է 2-րդ, 5-րդ եւ 7-րդ դասարաններում, որը բավականին բարդ էր եւ լուրջ նախապատրաստական աշխատանքների կարիք ուներ, եւ որի իրականացման համար իրականացվել են վերապատրաստումներ, ստեղծվել է մենթոր դպրոցների համակարգը, փոխվել է գնահատման համակարգը, տարական դասարաններում առհասարակ դուրս է եկել միավորային գնահատումը եւ միայն բնութագրող գնահատման միջոցով երեխաները գնահատվում, իսկ միջին եւ ավագ դպրոցում թե միավորային, թե բնութագրող գնահատման միջոցով։ Կարևոր առանձնահատկությունը, որ մենք այլևս չունենք անբավարար գնահատական, եւ ցանկացած սովորող, որը փոքրիկ իսկ առաջընթաց է գրանցում ուսումնառության ընթացքում, դա համարվում է առաջընթաց, բայց այնուամենայնիվ մեզ մտահոգում է ցածր առաջադիմություն ունեցող սովորողների ուսումնական վիճակը, եւ այս երեխաների համար ստեղծվել է նոր չափորոշի ներդրման շրջանակում երկարօրյա ծառայությունների համակարգ, որի միջոցով երեխաները կարող են լրացուցիչ աջակցություն ստանալ իրենց ուսուցիչներից, որպեսզի լրացնեն բաց թողումները։ Ամենակարևոր առանցքային փոփոխություններից մեկը երեխա թվով ֆինանսավորումից դասարան թվով ֆինանսավորման անցումն էր, եւ արդյունքում այս ֆինանսավորման արդյունքում, եթե 2023 թվականին հանրակրթության համար հատկացվել է շուրջ 115 միլիարդ դրամ դպրոցների ֆինանսավորումն իրականացնելու համար, ապա 2024-ին 66 միլիարդով ավելացել է բյուջեն, կազմելով ավելին քան 121 միլիարդ դրամ։ 9-րդ դասարան շրջանավարտների թիվը 39406 է, իսկ 12-րդ դասարանում 20554։ Առանձնահատուկ ուզեմ շեշտադրել Տավուշի մարզի շրջանավարտներին, որոնք հանրակրթության պետական չափորոշչով ավարտող առաջին շրջանավարտներն են, եւ մենք ունենք թե 9-րդ, թե 12-րդ դասարանում արդեն շրջանավարտներ, եւ հաշվի առնելով, որ այս սովորողները իրենց ուսումնառությունը հանրակրթության պետական նոր չափորոշչով են իրականացրել, փոխվել է Տավուշի մարզի սովորողների գնահատման ողջ համակարգը, որը նաեւ որպես պիլոտային գործընթաց է դիտարկվում հանրակրթության հանրապետության մյուս դպրոցների տեսակետից, եւ մենք այս տարի փորձարկելուց հետո արդեն բնականաբար շարունակական նախապատրաստական աշխատանքներ կիրականացնենք, որպեսզի հաջորդաբար մեր բոլոր դպրոցներում այս գործընթացը ներդրվի։ 4-րդ դասարանում գիտելիքների գնահատման պահանջը վերացել է Տավուշի մարզում, այլևս չի իրականացվելու։ 9-րդ դասարանում քննությունների ձևաչափը փոխվել է։ Տավուշի մարզի 12-րդ դասարանցիները հնարավորություն են ունեցել թե հունվար ամսին եւ թե հունիս ամսին միասնական քննություններին մասնակցության հնարավորություն ունենալ, ինչպես նաեւ ավելի ուշ հուլիսի սկզբին կկազմակերպվի այս նոր ձևաչափով քննությունը, եւ սովորողները, որ քննությանից ամենաբարձր արդյունքները գրանցեն, այդ քննությունով էլ կկարողանան մասնակցել, այդ արդյունքներով կկարողանան մասնակցել ուհական ընդունելությանը։ Սա ուզում եմ ընդգծել, որ մի գործընթաց է, որի շրջանակում ավարտական քննությունները կարող են կիրառվել որպես բուհ ընդունվելու մի ճանապարհ։